Ok. Geçe geçe kısapasın. Yarın bu. Everybody back 2 meters. 2 meters back. Happy Easter. هاني هو صار مستهين بس كسين مج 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 قرنا للكي
var.
אנשים. הוא ארבעה. זה בעיה. הם גדולים, כן? All right.
Fotoç direkt. Bu foto. Bir de kendi hatta. It will not happen. After. There is no after. Thank you.
Armen, Armen, hiç bıza, hadi ayse, ayse. Banmasa hayır aspet mev mev kubanası Kristo Sarya ve Mereot Sireli Jorodu Tayot Gişon Olabore Kristo Sinis Keres Maren Amiçades Hedo Lusa Hanukyam Moneru Certes Bernaz Tom Yurakam Çinit Hoki Yev Sırdi Meç Այս լույսը, Քրիստոսի աշխարհ տերած լույսը, արգայց մնա ձեր սրտերում հոգիներում մեջ, և միշտ առաջնորդվի Քրիստոսով, Քրիստոսի համար, և Քրիստոսի փառքը երկելով, Քրիստոս հարյալ իմերելոց, օրյալ առաջնորդը Քրիստոսի, Քրիստոս հարյալ իմերելոց, օրյալ առաջնորդը Քրիստոսի, Քրիստոս հարյալ իմերելոց, օրյալ առաջնորդը Քրիստոսի, Զանդի շնորհավոր բոլորին, շնորհավոր։
with the holy light. This year, I feel the lightness of peace in the Holy Land and all around the world. Thank you, and happy Easter. Ես բարձրացնում եմ մեկը, թե ինչ դա ես բիծի չենք է։ Եսի մի քիչ բռնում ասել եմ մեր ներքևիչ սրա, ասի այստեղ ես։ Ինքը թե քայիշ։ Մի քիչ է օթոխ հապեք սրա ծածկը։ Լավ։ Ես ասեմ թե կամանում, հա, այս թե կամանում, թե բան արա, առաջ դրես։ Աստիճանը ներսից, ներսն է աստիճանը։ Հեսա, եղավ, եղավ։
video. Lassi, nersa, huine, kaunu, man nersa. Meci ka, huine, ta. Şantla velkider. Kristos arya bimereros. Osnyal e harutsuna Kristos. Thank you.
Հայաստանը